Հարգելի գործընկերներ, այժմ շարունակում ենք քննարկել Մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուին ներկայացնող Գեղամ Մանուկյանին հարց տալու համար ձայնը տրվում է Սիսակ Գաբրիելյանին, որը հանում է Ծովինար Վարդանյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, մի քանի հարց ունեմ։ Առաջինը, քննարկել եք արդյոք ձեր թեկնածուի հարցը Ուժեղ Հայաստան խմբակցության հետ, սա համատեղ քննարկումների արդյունք է թե ոչ։ Երկրորդը, ինչ է փոխվել։ Հարգելի գործընկերներ, լռություն խնդրում եմ պահպանել։ Տիկին Վարդանի ժամանակը վերականգնեք, տիկին Վարդան, նորից սկսեք, լավ չէր լսվում։ Պարոն Մանուկյան, հարցնում եմ, արդյոք քննարկել եք ձեր թեկնածուի հարցը Ուժեղ Հայաստան խմբակցության հետ։ Երկրորդ հարցս, ինչ է փոխվել ձեր խմբակցության կյանքում, որովհետև նախորդ անգամ դուք հրաժարվել էիք պաշտոններից, ասելով, որ իրավիճակը աբսուրդային է, որ այս իշխանությունները բռնապետեր են, որ գերիները դեռ Ադրբեջանում են գտնվում եւ նման քաղաքական այլ հայտարարություններ, որի արդյունքում դուք հրաժարվել էիք։ Ուզում եմ հասկանալ, փոխվել է արդյոք օրվա իշխանությունը, որ ձեր որոշումը ըստ դրա փոխվի, որովհետեւ ձեր հայտարարության հիմնավորումը դա էր։ Եւ երրորդ հարցը, ընտանեկան բռնության մասին օրենքը իմ եւ գործընկերներիս համահեղինակած ձեր խմբակցությունը, այդ թվում տիկին Գալստյանը, տիկին Գալստյան, կուզեմ դուք էլ ձեր ելույթում սրան այս հարցին անդրադառնաք, բացի այն, որ գռեհկաբանության վերածվեց հարցի քննարկումը, որը միտված էր պաշտպանելու կանանց եւ երեխաների իրավունքները մասնավորապես, ձեր խմբակցությունը ձեռնպահ է քվեարկել, կարելի ասել։ Այս մասով ինչ կասեք, խնդրեմ։ Նախ, առաջին հարցի պատասխանը՝ ոչ, չեն քննարկել։ Երկրորդը, ինչ է փոխվել մեր կյանքում։ Մեր կյանքում ոչ մի բան չի փոխվել։ Մեր քաղաքական գիծը մեկն է, նույնն է, շարունակելու ենք պայքարել այս իշխանությունների դեմ։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովների հրաժարումին, տիկին Վարդանյան, այդպես չէր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մի օրվա մեջ որոշում կայացրեց պաշտոնազրկել Ազգային ժողովի փոխնախագահ ընդդիմադիր պատգամավորին, հանձնաժողովի նախագահին, որից հետո կարծում եմ, որ նորմալ ցանկացած մարդը, քաղաքական գործիչը այդ անարդարության, քաղաքական հաշվեհարդարի դեմ պետք է ունենար կեցվածք։ Կեցվածքն արտահայտվեց Արմեն Գևորգյանի հրաժարականով, որտեւ երբ որ իր գործընկեր երկու հանձնաժողովի նախագահ պաշտոնազրկվում են, մարդը նորմալ չի, որ շարունակի, ոնց որ ոչ մի բան չի փոխվել։ Դեռ ավելին ասեմ, Թագուհի Թովմասյանը որոշեց շարունակել իր աշխատանքը եւ լավ աշխատեց։ Բայց քանի որ քաղաքացիական պայմանագրի քիմքին դուր չէր գալիս Թագուհի Թովմասյանի մի շարք հայտարարություններ, նույն ձևի որոշեցին Թագուհի Թովմասյանին պաշտոնազրկել։ Ինչ վերաբերվում է ընտանեկան բռնության հետ կապված այդ օրենքի նախագծին, գիտեք, մեզ համար միանշանակ է, որ կանանց նկատմամբ խտրական վերաբերմունքը, ընտանեկան բռնությունը, ցանկացած բռնություն, ցանկացած անարդարություն պետք է օրենքի խստացումով բացառվի։ Այլ հարց է, որ խորհրդարանական գործունեության մեջ ընդհանրապես չգրված նորմեր կան։ Երբ որ որևէ պատգամավոր որևէ նախագծով հանդես է գալիս, նաև իր ոչ դաշնակից, ընդդիմադիր շրջանակների հետ փորձում է խորհրդակցել խորհրդարանի ամբիոնից ու դահլիճից դուրս, որպեսզի հնարավորինս շատ քվե ապահովի, եւ կարծում եմ, որ այդպիսի կոմունիկացիա ձեր ու մեր խմբակցության կողմից լինելու դեպքում չէր բացառում միանշանակ, որ կողմ կարող էին քվեարկել։ Ի դեպ, այստեղ հատուկ պետք է նշեմ հպարտությամբ. Հայ հեղափոխական դաշնակցությունն այն կուսակցությունն է, որի իշխանության ժամանակ առաջին հանրապետության օրերին, հակառակ որ շատ երկրներում կանանց քվեարկելու իրավունք չկար, ոչ միայն Հայաստանում 19 թվականին ընտրական օրենսգրքով ամրագրեց կանանց եւ տղամարդկանց քվեարկելու հավասարությունը, այլ խորհրդարանում ներկայացված էին միանգամից 4 կանանցով։ Դաշնակցությունը այն կազմակերպությունն է, որի որպես ուղեկից միություն գործում է հայ իրականության ամենահին կանանց հասարակական համահայկական կազմակերպությունը՝ Հայ Օգնության Միությունը, որը հիմնադրվել է 1910 թվականին, արձագանքեք, հետո շարունակեմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ձեր պատասխանից ինձ մոտ տպավորություն է, որ Ազգային ժողովի ընթացակարգերը բավարար չէին, այսինքն բովանդակության քննարկման համար, մեզ ձեզ ավելի շուտ պետք էր ինչ-որ կուլիսային համագործակցություն, որպեսզի օրենքի բովանդակությունը չդառնար գռեհկաբանության թեմա, ինչը ձեր տղամարդ գործընկերների մեծամասնությունը արեց քննարկման ժամանակ, եւ ես չտեսա որևէ կին պատգամավոր, որը աջակցեր օրենքին, եւ ինչ վերաբերում է պաշտոնանկություններին, որոնք եղան Ազգային ժողովում, ապա խնդրում եմ ինձ բացատրել, արդյոք օրինակ Իշխան Սաղաթելյանի զրո ներկայությունը Ազգային ժողովի նիստերին եւ նմանատիպ բացակայությունները նաեւ պարոն Վահե Հակոբյանի դուք համարում եք, այսինքն, արդարացի եւ նորմալ գործելաոճ ժողովրդի համար, եւ սա համարում եք քաղաքական հաշվեհարդար ընդամենը։ Ես իմ խոսքը ավարտեմ, հետո կարձագանքեմ, կպատասխանեմ։ Հայ Օգնության Միությունը 1990 թվականից ամբողջ Արցախյան ազատամարտի ժամանակ եղել է ազատամարտիկների կողքին, եղել է Արցախի կողքին, եղել է աղետի գոտի կողքին, Ախուրյանում մոր եւ մանկան կենտրոն է կառուցել, գյուղ է կառուցել, Արցախում բազմաթիվ մանկապարտեզներ, ՄԱԿ-ի դիտորդ կազմակերպություն է, իսկ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը անդամակցում է Համաշխարհային սոցիալիստական սոցինտերնի կանանց կազմակերպությանը։ Ինչ վերաբերում է Իշխան Սաղաթելյանը, Իշխան Սաղաթելյանը իր պարտականությունները կատարել է, թեև այդ ամբողջ ընթացքում նիստ վարելու հնարավորություն չի ունեցել։ Իսկ երբ Իշխան Սաղաթելյանը բացակայել է, բացակայել է ամբողջ Հայաստան խմբակցությունը, որտեղ մեր համար քաղաքական պայքարը ոչ միայն այս դահլիճն է, այս ամբիոնն է, այլ նաև հրապարակները, եւ եթե հիշեք, այդ ժամանակ դիմադրության շարժումն էր, եւ մենք լայնածավալ փողոցային պայքարի մեջ էինք։ Շնորհակալ եմ։ Հանուն արդարության, պարոն Սաղաթելյանը մի անգամ նիստ վարել է, ես հիշում եմ։ Արման Եղոյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Մենք տիկին Գալստյանի հետ վաղուց ենք ծանոթ, դեռ դեմ ենք օտարալեզու Մի քիչ բարձր էլի, պարոն Ասում ենք, տիկին Գալստյանի հետ դեռ վաղուց ենք ծանոթ, դեռ դեմ ենք օտարալեզու դպրոցների վերաբացմանը շարժումից, որտեղ պայքարի նույն կողմում էինք, այնպես որ իր մասին շատ հարցեր չունեմ տալու, իրեն բավականին լավ ճանաչում եմ։ Բայց ես հարցում եմ Դաշնակցության մասին, քանի որ Դաշնակցությունն է իրեն հիմա ներկայացնում։ Երեկվա իմ ելույթը Սփյուռքի վերաբերյալ ալեկոծել է Հայ դատի գրասենյակի ՀՅԴ մնացած շարքերը, եւ ի պատասխան ես միշտ մի այսպիսի բան եմ լսում, ասում են՝ դե իրենք պաշտպանում են հայկական շահը, հայկական շահը, հայկական, հայկական, հայկական շահը։ Չեն ասում Հայաստանի շահերը կամ հայաստանյան շահը։ Եւ ինձ մոտ հարց ծագեց, այս երկու բառերը արդյոք հոմանիշներ են, հայկական շահը եւ Հայաստանի շահը միշտ նույնական են, եթե միշտ նույնական են, ինչի է օգտագործվում հայկական շահը տերմինը եւ չի օգտագործվում Հայաստանի շահը։ Իսկ եթե հակադիր կարող են լինել երբեմն, երբեմն ժամանակ առ ժամանակ, ապա այդ երկուսից ո՞ր մի շահը պետք է գերադասի հայ քաղաքական գործիչը Հայաստանում։ Պարոն Մանուկյան, եթե ուզում եք, կարող եք չպատասխանել հարցին, որտեղ օրակարգի հետ բացարձակապես կապ չունի և հորդորում եմ կապ ունեցող հարցեր տալ։ Լավ առիթ է տվել, մի քիչ հիշողության թարմացում, մի քիչ հիշողության թարմացում կանեմ։ Պարոն Եղոյան, նախ երեկ դուք ահավոր վատ եւ շատ գռեհիկ եք արտահայտվել հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության տասնամյակներով շահը սպասարկող մեր ազգային կառույցների նկատմամբ։ Մի վայրկյան էլ։ Այստեղ դուք կարտահայտվեցիք Եվրոպայի Հայ դատի գրասենյակի մասին, Գասպար Կարապետյանի մասին։ Գիտեք, սենց ասեմ, կարծում եմ ամեն նորմալ դաստիարակություն ստացած մարդ միշտ պետք է նախ մեծին հարգի, նախ հարգի այն մարդուն, որի հետ ճանապարհ է անցել, հարգի այն մարդուն, որը փոքր-ինչ գիտելիք է տվել։ Օրինակ, Եվրոպառլամենտի տարբեր պատգամավորների դռները ոնց են բացում, ծանոթացնում, տպավորություն էր, որ դուք ընդհանրապես այդ ամեն ինչի հետ կապ չունեք։ Բայց դե մարդիկ կան, հիշում են։ Հիմա Գասպար Կարապետյանը մեծահոգի է, ամբողջ կյանքը հայրենիքին նվիրած մարդ է, մեծահոգի կգտնվի, 1000 անգամ այդպիսի բան տեսել է։ Բայց մի հատ ելույթով անդրադառնալու եմ, բայց մինչև ելույթը, որ վերհիշեք, էլի ժամանակ ունենաք։ Սա 21 թվականի ապրիլն է։ հեռավար կոնֆերանս կազմակերպությամբ Եվրոպայի Հայ դատի գրասենյակի եւ Կիպրոսից Եվրոպառլամենտի պատգամավորի։ Նվիրված էր Բաքվի բանտերում գտնվող հայ ռազմագերիների վիճակին։ Ի դեպ, որքան տեսնում եմ, այս կոնֆերանսի մեջ մեկ էլ շատ ծանոթ դեմք է հայտնվում։ Արման Եղոյան։ Հիշեցիք։ Մի քիչ ուրիշ բաներ էլ կհիշացնեմ, բայց այդ արդեն առանձին ելույթի համար ժամանակ որ բան անեմ։ Ինչ վերաբերում է հայության եւ Հայաստանի շահերի բախմանը, չի կարող մի ժողովուրդ, աշխարհասփյուռ ժողովուրդ, որը իր համար հակառակ ապրում է Միացյալ Նահանգներում, ապրում է Լիբանանում, ապրում է Սիրիայում, իր համար հայրենիքը մնա Հայաստանը եւ այդ ժողովրդի տարբեր հատվածների շահերը բախվեն Հայաստանի Հանրապետության շահերի հետ։ Գիտեք, երևի սփյուռքահայերը քիչ եք շփվել, իսկ ես երջանկություն եմ ունեցել 18-19 տարեկանից ապրել այդ մթնոլորտում, լինել սփյուռքի շատ գաղթօջախներում, ուղղակի դուք չեք ճանաչում։ Այդ մարդիկ ծնվում են, ծնվելուց հետո օրորոցայինով հայրենիքի հետ են կապվում։ Ի դեպ ասեմ, տարբեր մեր ուղեկից կազմակերպություններով միայն այս տարվա ընթացքում շուրջ 3000 երիտասարդ եկել է հայրենիք։ Երնեք մեկդ ներկա լիներ մեր ավանդական էլի պատմական Հոմենեթմենի հայ մարմնակրթական ընդհանուր միության, որն արդեն 108 տարեկան է, ընդհանուր միության համահայկական բանակմանը Բյուրականում։ Փշաքաղվել կարելի էր, թե ոնց այդ օտար ափերում մարդն այդքան հայ կարող է լինել։ Արձագանք։ Պարոն Մանուկյան, ես ձեր հարցից, ձեր պատասխանից հասկացա, որ հայկական շահը եւ Հայաստանի շահը իրար չեն կարող հակասել, դա լրիվ նույն բանն է, ըստ սահմանման։ Այդ դեպքում ինչի նույնիսկ դուք այս ձեր խոսքի մեջ խուսափեցիք օգտագործել Հայաստանի շահը, հայաստանյան շահը եւ ասացիք հայ ժողովրդի շահ, չգիտեմ, հայկական, հայ արմատներ, հայրենիքի շահ եւ այլ, ինչի եք խուսափում Հայաստանի շահը բառակապակցությունը օգտագործելուց, եթե այն լրիվ իդենտիկ է հայկական շահի հետ։ Շնորհակալություն։ Պարոն Եղոյան, 90 թվականի ապրիլի 17-ին Արցախից վերադառնալու հաջորդ օրը, երբ որ ընդունվել եմ Դաշնակցության շարքեր, երդում եմ տվել, ինչպես իմ ընկերները, ծառայել Հայաստանի եւ հայության ազատագրության դատին։ Երդում եմ տվել, որպես պատգամավոր եմ երդվել Հայաստանի շահը սպասարկել, որպես դաշնակցական, որպես մարդ, որպես քաղաքական գործիչ ես եւ իմ ընկերները անցնող բոլոր տարիներին այդ շահի համար ենք ապրել, ցավոք սրտի իմ շատ-շատ ընկերներ, կուսակից ընկերներ նաև նահատակվել են։ Արայիկ Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Երեկ տիկին Գալստյանի կենսագրությունը ներկայացնելիս կարծես կենսագրությունից մի կետ եք բաց թողել, որ նա կոմսոմոլի քարտուղար է եղել։ Եթե այդպես է, ինչու է այս կետը բաց թողնվել, որովհետև դա հանրային քաղաքական կյանքում մարդու էլի ինչ որ մի նշանակալի իրադարձություն է։ Երկրորդը, երեկ դեռ հայտնի չէր, որ տիկին Գալստյանի թեկնածությունը պետք է առաջ քաշեք։ Ես երկու դրվագ նկատեցի իր մասնակցության, որը կուզեմ մի հատ քննարկենք միասին։ Տիկին Երեմյանը դուրս է գալիս ելույթի եւ դիմում է տիկին Գալստյանին, տիկին Գալստյանը արհամարհական կերպով բաժակը վերցնում է եւ դուրս է գալիս դահլիճից, այն դեպքում, երբ որ տիկին Երեմյանը դիմել էր իրեն եւ իրեն էր պատասխանում։ Երկրորդ դրվագը տիկին Թագուհի Ղազարյանի դեպքում էր, երբ որ էլի տիկին Թագուհի Ղազարյանը դիմեց տիկին Գալստյանին, եւ տիկին Գալստյանը նույն արհամարհական վերաբերմունքով ֆրազ եւ սկսեց զրուցել տիկին Աննա Գրիգորյանի հետ։ Հիմա այս հանձնաժողովը մի քիչ սպეციფიկ է, որտեղ մարդիկ պետք է հարաբերակցվեն երևի այլ մակարդակում եւ ինքն էլ որպես թեկնածու եւ նաեւ եթե ընտրվի հանձնաժողովի նախագահ, պետք է փորձի որոշակի ներդաշնակություն ստեղծի հանձնաժողովում, որ եւ իր խոսքը անցնի եւ որոշումներն ընդունվեն։ Հիմա մի մարդ, ով այսպիսի վերաբերմունք ունի իր գործընկերներին, կարող է լինել հանձնաժողովի նախագահ։ Պարոն Հարությունյան, նայեք, իրականում սա քաղաքական հարթակ է, քեֆի սեղանի շուրջ չենք նստած, որ մեկը կենաց է ասում, 3 հոգի չեն լսում, մենք էլ համարենք, վայ արհամարհեցին, այդ կենացը չլսեցին։ Քաղաքական կեցվածք է, որևէ կոպիտ խոսք չի հնչում։ Հիմա ես էլ, օրինակ, այս դահլիճում մարդիկ կան, որոնց ուղղակի ֆիզիկապես չեմ ցանկանում լսել եւ դուրս եմ գալիս դահլիճից։ Ինչ վերաբերում է Լիլիթ Գալստյանի Կոմսոմոլի Երևանի քաղաքկոմի բաժնի վարիչ լինելու հանգամանքին, իրականում կենսագրությունը շատ մեծ էր, այս կենսագրությունը եմ կարդացել, բազմաթիվ դրվագներ զեղչել եմ։ Պարոն Հարությունյան, նայեք, եթե դուք ծնված չլինեիք 79 թվականին, օրինակ ծնված լինեիք 69, 70 թվականին, բնականաբար դպրոցական կյանքում կարող է լինեիք կոմսոմոլ, վստահաբար լինելու եք կոմսոմոլ, ենթադրում եմ դպրոցում լավ եք սովորել, կարող է լինեիք կոմսոմոլի քարտուղար։ Օրինակ ես մեր դպրոցի կոմսոմոլի քարտուղարն եմ, բայց այդ չէր խանգարում բազմաթիվ հարցերում լրիվ ուրիշ գիծ ունենալ։ Հիմա Տիկին Գալստյանը, տարիքը չենք ասում, ընկեր Լիլիթ, քանի որ Տիկին Գալստյանը ակտիվ հասարակական գործունեություն է ծավալել, բնականաբար այդ պայմաններում հայտնվել է եւ շատ կարեւոր է։ Այսինքն, ասեմ, եթե չգիտեք, այդ ժամանակ դա շատ կարևոր պաշտոն էր։ Ի դեպ ասեմ, 89 թվականի Երևանի քաղկոմի պլենումն եմ հիշում, որին Տիկին Գալստյանը ներկա էր, որտեղ Արցախի հարցով հակառակ որ կոմսոմոլ էր բան էր, բանաձևեր են ընդունում։ Ամբողջ այդ պլենումը վերածվեց Արցախի հարցի։ Եվ այդ առումով արտառոց բան չկա։ Բայց քանի որ այստեղ եմ, ձեր հարցին եմ պատասխան, չեմ կարող չտրվել գայթակղությանը եւ անդրադառնալ։ Երեկ դուք մի դարակազմիկ բան եք ասել։ Դուք ասեցիք, դե համալսարանում հոգաբարձուների խորհրդի նախագահան թողեցինք Գրիգոր Մինասյանին, բայց հետո տեսանք, որ վերցնում են, դրա համար մենք որոշեցինք վերցնել։ Բուհերը տեսաք, բուհերը վերցրեցիք։ Ընդ որում ավելին ասել, հանգուցյալ Արամ Սիմոնյանին գրեթե սրտի կաթվածի հասցրեցիք, որտեղ ուզում էիք ռեկտոր էլ փոխել։ Ոնց որ բազմաթիվ ռեկտոր փոխեցիք։ Հետո ասեցիք, լավ, էս դատավորները ոնց որ ինչ որ բան են, ալաբուլ են, եկեք դատավորներին վերցնենք, դատարանները վերցնենք։ Եկաք, եկաք, եկաք 26 թվին, մեկ էլ ասիք, էս ընդդիմությունը ոնց որ ուզում է կեղծի ընտրությունները, խի թողենք իրանք կեղծեն, եկեք մենք կեղծենք, պրծնենք։ Շատ ժելեզնի տրամաբանություն։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Մանուկյան, ուրեմն նույն կոմսոմոլը եղել է նաև 90-ականներին, Հանրապետականի, ՀՀШ-ի եւ մյուսների տեսքով։ Դուք անդամագրվել եք կամ դաշնակցել եք այդտենց կազմակերպությունների։ Ես չեմ դարձել։ Դա իդենտիկ նույնն էր եւ դժվար թե 80-ականներին կամ 70-ականներին կոմիտական դառնա։ Երկրորդը, ձեր ասածի հետ կապված մի անեկդոտ կա։ Մի հարբած տղամարդու մեկը տեսնում է, կներեք էլ այս գենդերային անեկդոտի համար, բայց պետքա պատմեմ։ Ասում է, դու հարբած ես, ասում է, բայց դու գեշ ես։ Ասում է, դու հարբած ես, բայց դու գեշ ես։ Երրորդ անգամ երբ որ ասում է, ես կոյաղանամ, բայց դու տենց գեշ էլ կմնաս։ Հիմա մենք մեր սխալները ընդունում ենք, նույն բուհերի հետ կապված 2029 թվականին այդ հարցը վերջնականապես կլուծվի, բայց դուք նույն ձև գեշ էլ կմնաք։ Պատասխանեք։ Արձագանք եմ։ Չունեք պատասխան, պարոն Մանուկյան։ Հա, ունեմ, ոնց չունեմ։ Ես Մի անեկդոտ էլ դուք չեմ պատմեք։ սիրում պատմել, դրա համար անեկդոտով չեմ պատասխանի, շատ ավելի լուրջ կպատասխանեմ։ Գիտեք, ձեր կեցվածքը ոնց է։ Ձեր 8 տարվա համար դուք ամեն օր ասում եք, այո, սխալվել եմ։ Արցախի հարցում սխալվել եմ, այդ հարցում սխալվել եմ, այն հարցում սխալվել եմ, արտաքին հարաբերությունների հարցում սխալվել եմ, հռչակագրի հարցում սխալվել եմ։ Լավ, այդքան որբի գլուխ չի այս երկիրը, որ սենց խուզելով գնաք ամեն անգամ ասի, վայ, ականջի ծայրից կդրել ենք, կներեք, մյուս անգամ չենք կդրի, հետո անցնենք մյուս ականջին։ Որբի գլուխ չի այս երկիրը, դրա համար ենք ասում, գնացեք։ Շնորհակալ եմ։ Բայց նոր ենք եկել, պարոն Մանուկյան, ուր գնանք։ Հարգելի